Արմեն Խաչատրյան, Աստվածաբան մատենագետ, ես եղել եմ Սուրբ Էջմիածնի միաբան եւ ձեռնադրվել եմ կուսակրոն քահանա Եղիա Աբեղա Խաչատրյան եւ Երևանի Պետական Համալսարանի Աստվածաբանության ֆակուլտետի շրջանավարտ լինելով ուսումնառությունը շարունակել եմ նաեւ Մարիաթոր Սուրբ Էջմիածնի Գևորգյան հոգևոր ճեմարանում 2005-ից 2008 թվականներին, ապա ավարտելով գերազանցությամբ ճեմարանը, նշանակվել եմ կաթողիկոսարանի դիվանատանը, որպես գործավար քարտուղար, 2 տարի աշխատել եմ դիվանատանը եւ երկրորդ տարում զուգահեռաբար դասավանդել եմ Գևորգյան հոգևոր ճեմարանում հայ եկեղեցու պատմություն առարկան։ Այնուհետև 2010 թվականին մեկնել եմ ուսումնառությունը շարունակելու Փարիզի կաթոլիկ համալսարանում հայրաբանություն եւ աստվածաբանություն, այնտեղ էլ ավարտելով վերադարձել եմ դարձյալ Էջմիածին, այսօրվա կաթողիկոսի թելադրանքով, որպեսզի ճեմարանում ստանձնեմ նոր պաշտոն եւ 2012 թվականին վերադառնալով Մայրաթոր եղել եմ Գևորգյան հոգևոր ճեմարանի փոխտեսուչը եւ միաժամանակ դասավանդել եմ ինչպես Գևորգյան հոգևոր ճեմարանում, այնպես էլ Սևանի Վազգենյան դպրանոցում եւ քահանայից պատրաստության լսարանում տարբեր առարկաներ, հոգևոր առարկաներ եւ այդ շրջանին ես նկատեցի, որ եկեղեցականների պատրաստության գործում լուրջ թերացումներ կան, այսինքն մենք հոգևոր ճեմարաններում դասավանդում ենք տարբեր առարկաներ, այդ թվում հոգևոր առարկաներ, բայց ամենակարևորը հոգևորական չենք կարողանում կերտել, որովհետև հոգևորականի ընկալումները, չափանիշները, պատկերացումները բոլորովին այլ են ներկայիս Գարեգին II կաթողիկոսի համար, ինքը տարբեր իրականության մեջ է տեսնում եւ պատկերացնում հոգևորականին։ Սակայն հոգևորականը նախ եւ առաջ պետք է հոգևոր կյանք ունենա եւ հոգևոր կյանքի մեջ թրծվի որպես հոգևորական, ունենա կոչում, հասկանա ինչ բան է հոգևորականի կոչումը, առաքելությունը, որ դա վարչական պաշտոն չէ, որ դա վարձու աշխատանք չէ հոգևորական լինելը եւ առաջին հերթին պետք է ժողովրդին հասցնել, փոխանցել հոգևոր սնունդ եւ հենց դրա համար է կոչված եկեղեցին, որ Քրիստոս իր համբարձումից առաջ իր եկեղեցին հիմնադրեց եւ իր առաքյալներին տվեց հստակ պատգամ գնացեք, աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, մկրտեցեք Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, այսինքն եկեղեցին Քրիստոսի գործը շարունակողն է երկրի վրա եւ հոգևորականները պիտի լինեն Քրիստոսի պատգամաբերները եւ այդ բարի լուրի փոխանցողները, շարունակողները, որպեսզի այս աշխարհի մեջ մենք կարողանանք պահել մեր հավատքը եւ չկորցնել, այսինքն քրիստոնեական այն արժեքները, որոնք փոխանցվել են մեզ։ Բայց ճեմարանում դժբախտաբար այնպիսի մթնոլորտ էր, որ ավելի շատ մարդիկ մտածում էին, թե ինչպես գցնեն իրենց վերադասին, ինչպես հաճոյանան եւ վաղը միսօր իրենց աճ կմտնեն, որպեսի արտասահմանում բարձր պաշտոններ ունենան եւ այլն, քան թե մտածում են ինչքան իրենք հարատևեն իրենց հոգևոր կյանքի մեջ եւ ժողովրդին ինչպես պիտի կարողանան այդ հոգևոր սնունդը մատակարարել։ Եվ այդ խնդիրների հետ առնչվելիս դժբախտաբար չունեցա այն նույն ընկալումները իմ շրջապատում, ինչը որ ես էի տեսնում եւ պատկերացնում, այսինքն հոգևորականի կերպարը ինչպիսին է։ Եվ ցավալի էր, որ ճեմարանում արդեն խմբակներ էին ձևավորվել, մինչև անգամ տարբեր եկեղեցականների, բարձրաստիճան եկեղեցականների բարեկամներ, ազգականներ, իրենց համագյուղացիներ,
քահանաների ազգականներ, հորեղբոր տղա կամ չգիտեմ քրոջ որդի եւ այլն, այսինքն այսպիսի մի խմբակ էր ձևավորվել, որ եւ շատ ավելի շփացած էին այդ ուսանողները, փողոցը տեղափոխել էին ճեմարան եւ փորձում էին ճեմարանում արտոնյալ զգալ կամ իրենց այսպես ասած հեղինակություն դրսևորել, ինչը որ անհարիր է ընդհանրապես հոգևոր ընկալումներին եւ քանի որ իրենք ունեին հովանավորներ եւ բարձրաստիճան եկեղեցականներ հովանավորում էին այդ տղաներին, բնականաբար ավելի սանձարցակ էին իրենց պահում եւ փողոցային բարքերով։ Հիմա ճեմարանում որպեսի ճիշտ հոգևորականներ ձևավորվեն, պատրաստվեն, նախ եւ առաջ ճեմարանի տեսուչը պիտի լինի հոգևոր կյանքին հաղորդ մեկը եւ հավատքի տեր անձնավորություն։ Դժբախտաբար ես ճեմարանում չտեսա այն հոգևորականի տիպարը, որը ուսանողներին օրինակելի լիներ իր վարք ու բարքով, իր դաստիարակությամբ եւ այս վերջին տարիներին ճեմարանների վերատեսուչ է նշանակվել Գևորգ եպիսկոպոս Սարոյանը, որը միայն բռնություն եւ սարսափ է ստեղծել ճեմարանում, այսինքն երբեմն այնպես էր հարձակվում ուսանողների վրա, որ խեղճ ուսանողները գունատվում էին եւ այլևս վախից չէին կարողանում ձայն ու ծպտուն բարձրացնել։ Եվ սա հատուկ է արվում։ Իրենից առաջ եղել են Տեր Վաչեն փոխտեսուչներ, Վաչե քահանա Հայրապետյանը, այնուհետև Տեր Զավենը, Զավեն քահանա Մարկոսյանը, որոնք նույն բռնապետական ոգիով փորձում էին ուսանողների մեջ կոտրել իրենց անհատականությունը եւ վախի սարսափի մթնոլորտ ձևավորել, ինչը որ հենց Գարեգին II կաթողիկոսի քաղաքականության մաս է կազմում, քանի որ ինքն էլ է բռնապետ եւ ինքն էլ նույն ոգիով մեծացրել դաստիարակել է այս եկեղեցականներին, ուրեմն նրանց էլ նշանակում էր փոխտեսուչ, տեսուչ, վերատեսուչ, որպեսզի այդ վախը սարսափը փոխանցեն եւ բոլոր եկեղեցականները այդ վախի սարսափի մթնոլորտում են ձևավորվում, դաստիարակվում եւ բռնապետական համակարգերին սա շատ բնորոշ տիպիկ առանձնահատուկ բան է, որ մարդը ամեն ինչից վախենալով այլևս կարծիք հայտնելու իրավունք չունի, տարբեր մտածելու որևէ հնարավորություն չունի, նա գլուխը կա, խլու հնազանդ, ինչ որ իրեն ասվում է, անգամ սխալ լինի, անգամ եթե անարդար լինի, բայց իրեն այդպես են դաստիարակել եւ ցավոք սրտի այդ եկեղեցականների սերունդը, որ Գարեգին II կաթողիկոսի ձեռնասուններն են կամ նրա այսպես ասած դպրոցը ավարտածները, իրենք շատ հեռու են թանապես հոգևոր պատկերացումներից եւ եթե իրենց հարցնեք, իրենք բոլորը ասում են, որ մենք կաթողիկոսի զինվորներն ենք, այսինքն իրենք այդ զինվորական դրությամբ են պատկերացնում եկեղեցին, եկեղեցական դասը եւ փոխարենը լինելու Քրիստոսի զինվորները, մի բռնապետի զինվորներն են իրենց պատկերացնում կամ զգում, որ հանուն այդ մարդու պատրաստ են ամեն ինչի, մինչև անգամ վերջերս Տերասողիկն էլ հայտարարեց, որ մենք մեր կյանքի գնով պատրաստ ենք պաշտպանելու եւ այլն, այսինքն մարդիկ թողած Քրիստոսին անձի պաշտամունքով են զբաղված եւ ցավոք սրտի Մայր Աթոռը ավելի շատ դարձել է մարդակենտրոն, քան թե իրականում պետք է լիներ Քրիստոսակենտրոն, այսինքն մեր վարդապետության, մեր հավատքի, դավանանքի հիմքը կենտրոնը Քրիստոս է եւ եթե մարդը լինի կաթողիկոս կամ որևիցե եկեղեցական, ինքը սխալ վարդապետությամբ է հովում կամ իր քաղաքականությունը բոլորովին տարբեր է ավետարանից, Աստվածաշնչի ընկալումներից, հետևաբար պետք է լինի նաև ընդվզում, որպեսզի այդ մարդը հասկանա, որ ինքը սխալի մեջ է, այլապես բոլորը իրեն ծափահարում են, բոլորը խնկարկում են, լինի Գերագույն հոգևոր խորհրդի նիստերի ժամանակ, լինի եպիսկոպոսական ժողովների ժամանակ, թե տարբեր քահանայական ժողովների ժամանակ, ինքը լավ, եթե սխալ է անում եւ մարդ է, սխալական է, վստահաբար ինքն էլ կարող է սխալվել, ով պիտի ասի, որ դու սխալ ես, ով պիտի իր սխալը կասեցնի, որպեսզի սխալի վրա հաջորդ սխալը չկուտակվի, պիտի լինի ինչ-որ վերահսկիչ մարմին, որ կաթողիկոսին սանձի հարկ եղած դեպքում, թե կաթողիկոսը ինքը անձեռնմխելի է, ինչպես իրեն են ներկայացնում կամ ինքն է այդպես իրեն երևակայում, ինչ կուզի կանի, որևէ օրենք, որևէ կանոն, որևէ սկզբունք իր համար գոյություն չունի եւ ինքն է օրենքը, ինքն է կանոնը, այսինքն բացարձակ ինքը իշխանությամբ եկեղեցին վարում է ինչպես մի
կազմակերպություն կամ ինչպես մի կուսակցություն եւ ոտնահարում է ամբողջ եկեղեցական ավանդությունները եւ պետք է նշել, որ այս մասին ժամանակին նաեւ դառը քննադատությամբ հանդես են եկել երկու նվիրապետական աթոռների գահակալները մեր ձեռքի տակ է Մեսրոպ arczepiskopos Մութաֆյանի նամակը, որը կաթողիկոսին մեղադրում է այն հարցում, որ դու անհարկի միջամտում ես մեր պատրիարքական աթոռի գործերին եւ թեմի տեղ ես դնում մեր աթոռը, որտեղ ինքը ուզում է բոլորին իրեն ենթարկեցնել։ Եվ նաեւ Նուրհան arczepiskopos Մանուկյանը Երուսաղեմի պատրիարքության աթոռի գահակալը խոսեց այն մասին, որ կաթողիկոսը հավակնություններ ուներ թեմի վերածելու պատրիարքարանը, այսինքն այս ամենը գալիս է իր այս մենատիրական եւ միահեծան իշխանության ձգտելու այս անհագ մոլուցքից, որ այս մարդը բոլոր թեմերն է ուզում իրեն հպատակեցնել, մինչև անգամ թեմակալ առաջնորդներին զրկել է առաքելական իրենց իշխանությունից, որ յուրաքանչյուր եպիսկոպոս, եթե թեմակալ առաջնորդ է, իր թեմում ինքնուրույնաբար կարող է ձեռնադրություններ կատարել, ինքնուրույնաբար այսօր որևէ առաջնորդ չի կարող, եթե անգամ անում են 1-2 ձեռնադրություններ իր հրահանգով, իր ցուցումով, որտեղ ինքը պիտի ընտրի ում ձեռնադրեն եւ ձեռնադրությունների հարցը նաեւ շատ վիճահարույց է, որովհետեւ իրենք չլինելով արդեն արժանավոր ձեռնադրվածներ չեն կարողանում անարժանը արժանավորից զատել եւ սա նրա բարեկամն է, սա նրա ծանոթն է, խնամին է եւ այսպես մի կլան է ստեղծվել եւ իրենց մարդկանց սկսում են ձեռնադրել, այնուհետև մի կողմից էլ կարգալուծությունների այսպես մի հատ շքերթ են սկսել եւ այն մարդիկ, որոնք քիչ թե շատ իրենց խմբակից չեն կամ իրենց շահերը չեն պաշտպանում, այդ մարդկանց սև ցուցակ են գցում եւ հերթով սկսում են կարգալույց անել։ Չկա որևէ մեխանիզմ, որ կարգալուծությունները դրվեն օրինավոր ատյանի առաջ եւ եկեղեցական օրենքների փաստերի համաձայն կարգալույց անեն։ Եթե իրենք գտնում են, որ այդ մարդիկ արժանի են կարգալուծության, միթե այսօր բոլոր մնացողները այնքան արժանավոր են, որ իրենք որևէ հիմք պատճառ չունեն կարգալուծության, իսկ թերևս իրենցից սկսեն կարգալուծությունները եւ վերջում հասնեն մյուսներին։ Ձեր նկատառումները ներկայացրեցիք կաթողիկոսին, կոնկրետ ինչ պատասխան ստացաք։ Նախ այսօրվա կաթողիկոսը Գարեգին II-ը չի տիրապետում հայ առաքելական եկեղեցու աստվածաբանությանը, վարդապետությանը եւ ընդհանրապես եկեղեցական կանոնադրությանը, ավանդություններին, ինքը կարծես եկեղեցուց կտրված մի հատ մարդ է, որը իր հասկացած եկեղեցին է ստեղծել, բայց ոչ Քրիստոսի հիմնադրած եկեղեցու կրողն ու փոխանցողն է։ Ես անշուշտ այդ խնդիրները ներկայացրել եմ փաստերով մանկավարժական ընդհանուր ժողովին, որին մասնակցում էին եւ Գևորգյան Ճեմանի եւ Սևանի Վազգենյան դպրանոցի, նույնիսկ Հառիճի Թրբանջյան ընծայարանի դասախոսները եւ բոլորի աչքի առաջ ներկայությամբ ես բերել եմ իմ հիմնավորումները, որ այսպես եկեղեցական չեն պատրաստում եւ այսպիսի եկեղեցականներին վաղը միսօր դուք ձեռնադրելու եք ուսանողներին եւ պատուհաս են լինելու ժողովրդի գլխին։ Բնականաբար այնտեղ շատ լավ ուսանողներ կան, շատ լավ ուսանողներ, պարկեշտ, հավատքով, լավ սովորող, առողջ տրամաբանությամբ, բայց ընդհանուր այդ հոսանքի մեջ խառնվելով արդեն կամա թե ակամա իրենք էլ փորձում են նմանվել մյուսներին, որտեղ ասում են այս մեկը տեսակ քծնելով հասավ մինչև ուր, իսկ ես ինչու այդպես չլինեմ, ես ինչու մնամ ստվերում, այսինքն շատ վատ օրինակ են հանդիսանում Ճեմարանի ղեկավարները եւ ընդհանրապես Մայրաթորի միաբանները եւ ավելին ասեմ, Ճեմանի ուսանողներին արգելված էր միաբանների այդ շփումը, պատժում էին այդպիսի ուսանողներին, նույնիսկ միաբանական սենյակներ թույլ չէին տալիս ուսանողները մտնել եւ ժամանակին ես հարցրի մեր վերակացուներից մեկին, այդ ժամանակ Տրթատ Քահանա Բոզիկյան կա, որը իմ վերակացուն է եղել նաեւ Գևորգյան Ճեմանում, պատճառը փորձեցինք ճշտել, ասացին, որպեսի վատ բաներ չսովորեք միաբաններից, իրենց սենյակները գնալով գայթակղություններ չունենաք, դրա համար մենք Ճեմանի ուսանողներին արգելում ենք միաբանների հետ շփում եւ պատժում էին։ Եվ այս խնդիրները եւ նմանատիպ այլ խնդիրներ Ճեմանի ուսանողները խոստովանահայր չունեն, որ իրենց հոգեվոր դաստիարակությամբ զբաղվի եւ այլն, ինչը պարտադիր պայման է ձեռնադրությունից առաջ, որտեղ Խարտավիլակը այդ վկայություն տվողը եպիսկոպոսին ձեռնադրող հայտարարում է, որ այո ունի խոստովանահայր եւ ինքը
այսինքն պատրաստ է ձեռնադրության, այս եւ այլ խնդիրներ երբ որ ներկայացրի, անշուշտ կաթողիկոսը լսեց, չընդհատեց, մոտավորապես 1 ժամ խոսել եմ մանկավարժական ընդհանուր ժողովին եւ բոլոր դասախոսները այնտեղ ներկա, մինչ այդ որ ինձ ասում էին շատ ճիշտ է քո մոտեցումները եւ այլն, բայց ժողովի ժամանակ դժբախտաբար բոլորը վախեցան, լռեցին եւ միակ խոսողը ես մնացի, որտեղ աշխարհական դասախոսները եթե խոսեն, հաջորդ ուսումնական տարվանից իրենց չեն հրավիրելու ճեմարան, ավտոմատ կերպով իրենց կզրկեն այդ դասաժամերից, իսկ իրենք վարձատրվում են դրա դիմաց։ Եկեղեցականներն էլ մտածեցին, որ պիտի աքսորեն կամ չգիտեմ տարբեր ձևերով իրենց պատժեն։ Կարծես միակ քաջը ես եղա այդ ժամանակ եւ խնդիրները երբ բարձրաձայնեցի ինքը լսեց եւ իր մոտ նշումներ արեց, չգիտեմ ինչ, հետո ժողովը երբ որ վերջացավ, ինձ կանչեց վեհարան, իր մոտ առանձին զրուցեցինք ու ինձ մի բան ասեց, ինքը չասեց դու սխալ ես, ինքը չասեց ինչ որ ասում ես ես չեմ ընդունում քո ասածները, ինքը միայն ինձ մի բան ասաց, որ ձեր կեղտոտ անկողինը պետք չի փռել դասախոսների եւ բոլորի առաջ։ Ես էլ ասացի վեհապար, այդ դեպքում ժողովը ինչի համար է, եթե մենք այս հարցերը չպիտի քննարկենք։ Եթե ժողովը նրա համար է, որ գանք բոլորս իրար տեսնենք, բարևենք, շփտանք, թողնենք, գնանք, դա ժողով չի։ Չէ՞ որ ես այդ խնդիրը ներսում եմ բարձրացնել։ Այնտեղ միայն կարծեմ շոակատ հեռուստաընկերություններ նկարահանում, բայց որևէ այլ թերթ, որևէ այլ, ասենք, լրագրող չկար այդ ժամանակ։ Ինքը հասկացավ խնդիրը կամ փորձեց ցույց տալ, որ հասկացա, բայց ձեռնտու չէր լուծումը, բնականաբար, որտեվ իր եկեղեցական պատրաստելու մոդելը բոլորովին այլ էր։ Ինքը չի ուզում այնպիսի եկեղեցական պատրաստել, ինչպիսին ես էի պատկերացնում, եւ դա ընդհանրապես հոգեվորականի կոչմանը հարազատ վիճակներ, եւ ընդամենը դա ասաց, որ ձեր կեղտոտ անկողինը պետք չէր փռել դասախոսների առաջ, եւ շարունակեց, որ դու այլևս չես կարող պաշտոնավարել ճեմարանում, պետք է ես քեզ ուրիշ պաշտոն մտածեմ եւ այլն, կշարունակես դասավանդումը, բայց որպես փոխտեսու չես կարող շարունակել։ Ինձ 1-2 շաբաթ հանգիստ տվեց, որպեսզի հետո ինձ նոր նշանակում կատարի եւ այդ նոր նշանակումը պետք է լիներ նորակառույց մատենադարանի շենքում, որ Էջմիածնում կա, գիտեք, այնտեղ Աստղադիտարանի շենք էր, այդ շենքը քանդեցին եւ տեղը Վաչե եւ Թամար Մանուկյան, ուրեմն ամոլի բարերարությամբ կառուցվեց այդ շենքը եւ այնտեղ ինձ փոխտնօրեն պետք է նշանակեր։ Այդ ժամանակ տնօրենը Արևելագետ Ազատ Բոզոյանն էր, հետո իրեն էլ հանեցին այդ պաշտոնից եւ հիմա տվել են Տեր Արարատին։ Ուրեմն 2 շաբաթը դարձավ 6 ամիս եւ ընդհանրապես ինքնից նշանակում չարեց եւ նույնիսկ Սևանի Վազգենյան դպրանոցում մի 2 առարկա կար, որ Գևորգ եպիսկոպոս Սարոյանը ուզեց խլի իմ ձեռքից եւ դա իր ձեռնասուն ուսանողներից մեկին, որ այդ ժամանակ վերակացու էր այնտեղ, այսինքն ամեն ինչ անում էին, որ ես ուսանողների հետ շփում չունենամ, որտեղ ուսանողները իրենք են խոստովանում, որ եթե մի հոգևոր բան մենք սովորել ենք, այս մարդուց ենք սովորել ինձանից, այսինքն, որտեղ այնտեղ հոգևոր բան չեն սովորեցնում։ Ամբողջ 6 տարվա ընթացքում, ել չեմ ասում, որ ինչպիսի բողոքական գաղափարախոսությամբ դասագրքերով սովորեցնում են աստվածաբանություն, ընդհանրապես այնտեղ հոգևոր կյանք գոյություն չունի։ Այսինքն դրսում շատ ավելի հոգևոր կյանք թերևս կա, քան թե ճեմարանում։ Լուրեր են տարածվում, որ նույնիսկ այդ հոգևորականները, ովքեր կուսակրոնություն են ընդունել, նրանք նաև ունեն ընտանիքներ։ Հիմա գիտեք, այս հարցը իրոք ցավոտ հարց է, որովհետև կուսակրոնության ավանդությունը վստահաբար կան եւ դեռ կլինեն, որովհետև եթե մարդը կուսակրոն է դառնում, կուսակրոն քահանայության ուխտ է կատարում, բայց ինքը չի պատկերացնում ինչ բան է կուսակրոնությունը, որովհետև ինքը վանք չի տեսել, վանքում չի եղել։ Ինքը ոնց կարող է այդ կուսակրոնությունը պահել, հետո կուսակրոն լինել եւ աշխարհում ապրել, գնալ Եվրոպաները սովորել, ամեն տեսակի գայթակղություն ու այլանդակություն տեսնել ու մնալ կուսակրոն, դա չափազանց բարդ բան է։ Ժամանակին, երբ որ կուսակրոնությունը ձևավորվեց հայ եկեղեցում որպես ավանդություն, նպատակը նաև այն էր, որ վանական կյանքը զարգանար, բացի այն, որ այն ժամանակ ժառանգական էր ունեցվածքը եկեղեցական գույքը, որպեսզի
մի տեսակ այդ ժառանգականությունը չլինի, այլ ընդհանուր սեփականություն լինի, կուսակրոնությամբ փաստորեն դու այլևս ժառանգական չէիր կարող դարձնել եկեղեցական կալվածներ ունեցվածքը եւ նաեւ շատ կարեւոր էր կուսակրոնության վանական կյանքը հաստատել եւ վանքերում այդ աղոթական մթնոլորտը ձևավորել, ինչպես բոլոր քրիստոնեական եկեղեցիներում այսօր վանքեր կան, վանականություն կա, վանական կյանք կա, անշուշտ վանականության նախընթաց եղավ անապատական շարժումը, բայց կուսակրոնությունը վանքերում ձևավորվեց եւ կուսակրոնը վանքերից դուրս եկավ։ Հիմա մենք չունենք վանք, չունենք վանական կյանք, բայց ունենք կուսակրոնություն։ Սա աբսուրդ է։ Երբեք չի կարող վանքից դուրս կուսակրոն լինել։ Սա նման է, որ ասենք առանց ջրի ձուկը ապրի։ Եվ դրա համար էլ այս բոլոր խայտարակությունները լինում են, որտեղ այդ կուսակրոնները իրենք չեն պատկերացնում ինչ է կուսակրոնությունը, ինչ է վանական կյանքը, աղոթական վիճակը։ Եվ ավելին ասեմ, դեռ ուսանողական տարիներից ճեմարանականները երազում էին կուսակրոն լինեին, որտեղ մտածում էին ամեն մեկը մի արտասահման, մի թե մի յուղոտ պաշտոն կստանա եւ մինչեւ եպիսկոպոս կդառնան, թեմակալ առաջնորդ, այսինքն սա է իրենց կուսակրոնության հասկացողությունը, որ սա տրամպլին է արտասահման գնալու եւ բարձր պաշտոններ ձեռք բերելու, վաղնել եպիսկոպոս կլինի, նույնիսկ խոսակցություններ կային ճեմարանում, որ ինչ կլինի, վեղար կդնեմ, մի կողմից էլ ընտանիք կունենամ, երեխա կունենամ եւ այլն, ով պիտի իմանա, ինչ պիտի իմանա, բայց Աստված հոգ իմանա, այսինքն դա նշանակում է, որ այս մարդիկ ընդհանրապես Աստծուն չեն հավատում, որտեվ եթե դու Աստծո առաջ ես ուխտդ կատարում, ո՞նց ես դու խաբում Աստծուն, Աստծուն չես կարող խաբել, մարդկանց կխաբես, քեզ կխաբես եւ վերջը մի օր կբռնվես, չէ՞, փոքր երկիր է, բոլորը բոլորին ճանաչում են, եթե ինչքան կարող ես ասենք քո երեխային սանիկ ասել, քո երեխան քեզ ինչքան կարող է խավոր ասի, հիմա մոդա է այդպես, իրենց երեխաներին սանիկով են դիմում, բայց խնդիրը նա է, որ այս կուսակրոնությունը այլևս խաբեության է վերածվել եւ վերածվել է այլասերման։ Եվ մի մասը ապօրինի կին երեխաներ ունեն, ընտանիքներ ունեն, մի մասը այլ շեղումների դուռ է բացվում եւ այդ շեղումներով են գնում, ինչեւ անգամ մանկապղծության դեպքեր կարող են լինել եւ մենք գիտենք կաթոլիկ եկեղեցում, որ քանի որ այնտեղ լատին ավանդության մեջ չկան ամուսնացյալ քահանաներ, բազմաթիվ միասեռականներ կան, մանկապիղծներ կան եւ բնականաբար այս երևույթները կանխելու համար պետք է կուսակրոնության այսպես ասած ինստիտուտը ձևավորել վանքերում։ Մենք պիտի ունենանք վանքեր, վանական համալիրներ եւ ամբողջ այս խայտարակությունները, որ մենք լսում, տեսնում ենք, իմանում ենք, գալիս է այս կեղծ կուսակրոնությունից, որ առանց վանքի իրենք կուսակրոնություն են ձևավորել, որը իրականում բոլոր տեսակի խաբեությունների դուռ է բացում։ Դուք այսօր բարձրաձայնում եք այդ հարցերը, պատրաստ եք արդյոք դրանց դիմակայելու եւ դուք կոնկրետ ինչ ելք եք տեսնում այս ամենին։ Հիմա գիտեք, մենք երբ որ հարցեր ենք բարձրաձայնում, մենք այնպես չի, որ գիշերը մեր քունը փախցրել ենք, մտածում ենք առավոտը երբ դի լուսանա, ինչ որ հարցեր բարձրաձայնենք։ Սա անում ենք խորը սրտացավությունից, մտահոգությունից ելնելով, մեր եկեղեցու այսօրվա եւ վաղվա վիճակով խորապես մտահոգված լինելով եւ նաեւ նախանձախնդրությունից ելնելով եւ այստեղ որևէ հակաեկեղեցական շարժում չկա, ընդամենը ես պետք է ասեմ, որ տարիներ շարունակ կաթողիկոսի անձը նույնացվել է եկեղեցու հետ։ Եթե ասել են Մայրաթոր, հասկացել են Գարեգին II, եթե ասել են Գարեգին II, հասկացել են հայ առաքելական եկեղեցի։ Անշուշտ, եթե ինքը լինի իրոք լուսավորչի հավատքի կրողը, այդ սրբության կրողը, ուղիղ վարդապետության կրողը եւ քարոզողը եւ Աստծո մարդ լինի, վստահաբար որևէ մեկը չի համարձակվի իր դեմ որևէ ոտնձգություն կատարել, բայց մենք տեսնում ենք, որ այս մարդը ոչ մի կապ չունի հոգեվոր կյանքի հետ, ոչ մի կապ չունի բուն եկեղեցու առաքելության հետ, ինքը աշխարհիկ մարդ է, պարզապես հոգևորականի հագուստով, իր ամբողջ ողնուծուծով, ինքը բիզնես հոգեբանությամբ եւ ինչից խոսում ես, եթե հոգևոր թեմաներով փորձեք զրուցել իր հետ, ինքը շրջանցում է, տանում է ինչ-որ աշխարհիկ թեմաներ, շինարարություն կամ չգիտեմ ինչ-որ այս բարերարը այսքան գումար փոխանցեց, հիմա որոշել եմ այսինչ վերանորոգությունը կատարել, ինքը հոգևոր բաներից չի կարող խոսել։ Փորձեք
բերեք իրեն Աստվածաշնչից մի թեմա վերցրեք եւ այդ թեման փորձեք զրուցել, քննարկել, եկեղեցու հայրերից ինչ որ սկսեք խոսել, չի կարող, այդ մարդը չի տիրապետում։ Հետևաբար ինքը նույնիսկ հավատք չունի։ Ես ականատես եմ եղել, ինչպես է ինքը Քրիստոսին մերժել Նորվան arczepiskopos Զաքարյանի ներկայությամբ, երբ որ ուղղակի մենք ապշեցինք, ինչպես կարող է կաթողիկոսը այդպես արհամարհական տոնով Քրիստոսի մասին խոսել։ Աստվածաշունչ չգիտի, ուր մնացել է քարոզի։ Հետևաբար ինքը լրիվ տարբեր պատկերացում ունի եկեղեցու մասին։ Եկեղեցին ինքը կլան է հասկանում եւ ինձ Բառացի Խոստովանեց ասած քո մտածելակերպի տեր մարդը իմ համակարգում տեղ չունի։ Այսինքն եկեղեցին իր համակարգն է, կարծես ժառանգություն է ստացել իր հորից, դա իր պապենական կալվածքն է։ Հիմա էլ ինքը այդ կալվածքի տերն ու տիրականն է, ոնց ուզում է վարում է, եւ որևէ մեկը չկա, որ իր ձեռքը բռնի։ Ի վերջո բոլոր եկեղեցիներում վերահսկողական մարմիններ կան, դրանք սինոդական ժողովներն են, եպիսկոպոսատ ժողովներն են, որ պատրիարքը երբեք ինքնուրույն միանձնյա չի ղեկավարում, սինոդն է ղեկավարում եկեղեցին եւ դա ունի առաքելական հիմք, որտեվ հենց առաջին դարում մենք տեսնում ենք առաքելական ժողով տեղի ունեցավ, երբ որ առաքյալների միջև վեճ ծագեց եւ այդ ժողովը արդեն ընդհանուր մեծամասնությամբ վճիրներ կայացրեց։ Այսօր կաթողիկոսը ինչ է անում, անունը դնում է ժողով, բայց ինքն է որոշում, ինքն է թելադրում, բոլորին ինքն է ուղղորդում, հետո էլ վերջում ասում է ժողովը այսպես որոշեց։ Եթե ժողով կա իրոք, ինչու Երուսաղեմի պատրիարք Նուրհան arczepiskopos Մանուկյանը, որը ի պաշտոնե համաատենապետն է Գերագույն հոգևոր խորհրդի, առ այսօր որևէ նիստի չի մասնակցել եւ չի ատենապետել այդ նիստը։ Դե Մեսրոպ պատրիարքը հասկանալի է, որ ինքը հիվանդ անկողնային վիճակում է Սուրբ Փրկիչ ազգային հիվանդանոցում պարկած, չի կարող գալ եւ չունի այդ գիտակցությունը դժբախտաբար։ Այս պատրիարքը գոնե առողջ է։ Ինչու է արհամարում բոլոր գերագույն հրավերները գնում են իմիջայլոց։ Մայրաթորը ամեն անգամ հրավեր ուղարկում է Երուսաղեմ, բայց ինքը չի ընդունում։ Ինչու? Որտեվ շատ པարզ է իր մոտեցումը, երբ առաջին բացնամակը հրապարակեց Նուրհան arczepiskopos Մանուկյանը ի պաշտպանություն Նորվան Սրբազանի, որ հրաժարական դիմումը ընդունվեց Գերագույն հոգևոր խորհրդի կողմից, այնտեղ մի կարևոր արտահայտություն արեց պատկեր անդամներ Գերագույն հոգևոր խորհրդի, այսինքն ինքը պատկեր անդամներ է դիտում, նշանակում է շախմատի քար են այնտեղ, որևէ ձևով չեն կարող միջամտել, չեն կարող ինչ-որ հակազդել, եթե նույնիսկ ինչ-որ բաներում համակարծիք չեն, վերջապես կաթողիկոսի խոսքն է հաղթում։ Իսկ ժողովը այդպես չի, որ մի հոգին որոշի ու պարտադրի իր կամքը մնացածներին։ Եվ հետո ամեն մեկ իր խղճի մտոք պետք է մոտենա։ Նույն ազգային եկեղեցական ժողովի ժամանակ չէ, կաթողիկոս են ընտրում։ Դուք գիտեք, որ ազգային եկեղեցական ժողովի պատգամավորները երթում են կատարում մինչև ընտրությունը, որ իրենք առանց որևէ ճնշումների իրենց խղճի մտոք եւ այլն կա տեսագրությունը Գարեգին առաջինի կաթողիկոսական ձեռնադրությունից առաջ այդ երթումնագիրն են ընթերցում, ավագագույն եկեղեցականը կարդում է, ամբողջ պատգամավորները մայր տաճարում կրկնում են, ուր է խղճի մտոք իրենց քվեարկությունը, ուր է խղճի մտոք իրենց ժողովներին մասնակցությունը, չկա, այսինքն քանի որ կաթողիկոսը շքանշաններով մեծ մասին գնել է, մի մասին պաշտոններ է տվել եւ Գերագույն հոգևոր խորհրդի անդամները հիմնականում այնպիսի երևելի մարդիկ են, որոնք ներկայացնում են գիտության ոլորտը կամ ինչ-որ մի այլ ոլորտ։ Հիմա օրինակ Ռադիկ Մարտիրոսյանն է անդամներից մեկը, կամ ասենք Մատենադարանի տնօրենն է, մյուսն է, այսինքն ինքը այնպես է անում, որ բոլոր օղակներում իր տիրապետությունը հաստատի։ Բավականին եկեղեցիներ, բավականշություն վերանորոգվել, իսկ ինչ որ Դա արտաքին կողմն է, մենք չենք ուրանում։ Ես ինքս տեսնում եմ իր արած գործերը։ Իհարկե, եկեղեցիներ կառուցելը շատ լավ բան է, բայց եկեղեցի կառուցելուց առաջ ինքը պետք է եկեղեցական համայնքներ ձևավորի։ Եթե եկեղեցական համայնքների հետ ինքը աշխատանք չի տանում, չէ՞ որ եկեղեցին պիտի բավարարի այդ համայնքի հոգևոր կարիքները։ Առաջին դարերում ինչպես էին անում։ Նախ քարոզում էին ավետարանը, քրիստոնյա էին դարձնում, երբ որ տեսնում էին, որ քրիստոնեական համայնքները արդեն ընդարձակվել են եւ հատուկ վայր է հարկավոր պաշտամունքի համար, նոր եկեղեցիներ էին կառուցում եւ այդ պաշտամունքի արարողությունները սրբագործված վայրում էին իրականացնում։ Հիմա ինքը հակառակ process-ն է անում։ Նախ եկեղեցի է կառուցում, հետո նստած եկեղեցում սպասում են, որ մի
մի հատ հավատացյալ մտնի։ Այսինքն իր եկեղեցի կառուցելը չունի քրիստոնեության տարածման քարոզչության նպատակ, որտեղ եկեղեցի կառուցելով չեն քրիստոնյա դարձում։ Դու պիտի մտնես ժողովրդի մեջ։ Տեսեք, ինքը չի շփվում ժողովրդի հետ։ Քրիստոս գրասենյակներում չնստեց, սա Գարեգին առաջինի խոսքն էր, ասում է մտավ ժողովրդի մեջ, շփվեց ժողովրդի հետ։ Այսօր կաթողիկոսը, եթե Քրիստոսի գործը շարունակողն է, ուր է ինքը ժողովրդի մեջ չէ, ինքը պարզ հասարակ ժողովրդի հետ չի շփվում։ Նայեցեք տեսագրությունները։ Շփվում է հանրապետական այդ կորիզի հետ, շփվում է մեծահարուստների հետ, շփվում է օլիգարխների հետ, շփվում է բարերարների հետ, այսինքն ումից ինքը ակնկալություն ունի։ Պարզ հասարակ ժողովրդից ինքը ակնկալություն չունի։ Ավելին ասեմ, ինքը անգամ իր քահանաների հետ չի շփվում, անգամ ինքը իր միաբանների հետ չի շփվում։ Այդքան տարի ես Մայրաթորում մնացել եմ որպես միաբան, մի օր չեմ տեսել կաթողիկոսը հավաքի միաբաններին մտերմիկ, անկեղծ, հայրական զրույց վարի։ Չի եղել։ Բոլորը վախենում էին իրեն, հերվից տեսնում էին ճանապարհը շեղում էին, որ հանկարծ չհանդիպեն կաթողիկոսին, որտեղ մի բան գտնում էր, նկատողություն էր անում, գոռում էր եւ նվաստացնում էր, պատժում էր։ Ինքը այս բռնապետական ոչին է սովոր, որտեղ ինքը մտածում է, որ ուրիշ կերպ չի կարող ուրեմն մարդկանց իր բռի մեջ պահի, պիտի բոլորը վախենան եւ դա էլ իր հերթին ծնում է անհատի պաշտամունք։ Նայեք Ստալինը ինչպես հասավ անհատի պաշտամունքի, վախի սարսափի մթնոլորտ ձևավորելով եւ ինքը այսօր նույն այդ փոքրիկ ստալինիզմ է ստեղծել Մայրաթորում եւ ամբողջ հայ եկեղեցին իհարկե Մայրաթորը որպես նվիրապետական աթոռ նկատի ունենալով, քանի որ մյուս տեղերում դեռ չի կարողանում նույն ձևով իր տիրապետությունը հաստատի, բայց փոքրիկ ստալինիզմ է, բոլորը վախենում են, բոլորը հանկարծ եթե գլուխ բարձրացնեն անմիջապես կարգալույց է անում, դեռ կարգալույց անելով էլ չի սահմանափակվում, մինչև անգամ ոստիկանություն է դիմում, ոստիկանները քանի անգամ ճնշել են մարդկանց կարգալույց եղածներին իրենց խոսքի ազատությունը եւ այլն, որպեսզի չարտահայտեն Եվ ինքը հակազդում է։ Հիմա իր հակազդեցության միջոցներից մեկը կարգալուծությունն է, որով վախեցնում է բոլորին։ Այնուհետև ինքը ինձ ասել է, որ ես մի զանգով կարող եմ բոլոր ճանապարհները փակել ձեր առաջ։ Այսինքն ինքը նաև հասնում է նրան, որ կարգալույց լինելուց հետո էլ այդ հոգևորականը, որին ինքը համարում է, որ իր օծումը կարող է ջնջել, բայց սա կոպիտ հերետիկոսություն է, օծումը չի կարող կաթողիկոսը ջնջել, կարգալույց լինելուց հետո էլ ինքը փակում է ճանապարհները, որ այդ կարգալույց եղած հոգևորականը որևէ տեղ աշխատանքի չընդունվի։ Ասենք համալսարանի առջև է դռները փակում, որ չդասավանդի, մատենադարանի առջև է դռները փակում, որ գիտաշխատող չլինի, ակադեմիայի առջև է փակում, ես ինչ իմանամ, այսինքն ինքը քանի որ բոլոր տնօրենների հետ մտերիմ է, մի մասը արդեն Գերագույն հոգևոր խորհրդի անդամ է, իր շրջապատն է, ինքը մի զանգով ասում է, որ այս մարդը պիտի տեղ չտաս եւ վերջ։ Իսկ քանի որ կաթողիկոսն է ասում, իրենք չեն կարող կաթողիկոսի խոսքը մերժել։ Ավելին ասեմ, այն մարդիկ, որոնք ինչ որ ձևով գտնում են իրենց տունը պահելու ճանապարհը, այսինքն նույնիսկ ֆինանսապես չի կարողանում ճնշել, խեղդել այդ մարդկանց, եւ այսօր քահանաների մեծ մասը չեն ընդվզում, որտեվ տուն ընտանիք ունեն, վաղը մյուս օր կարգալույց է անելու, մարդիկ տուն պահելու հարց են ունենալու, հո բոլորը չեն կարող գնալ աշխարհական գործ անեն, նույնիսկ նախկին միաբաններից մեկին, որ կարգալույց արեց, մի որոշ շրջան տաքսի էր մարդը վարում։ Ինչ աներ, ապրելու խնդիր է, մի ձևով պիտի այդ մարդիկ ապրեն, թե ոչ։ Ինքը ուրեմն այդ ֆինանսական ճնշումն էլ եթե տեսնում է, որ չանցավ, ինչ որ տեղից կարողանում է ինքը իր գոյությունը պահել, արդեն սկսում է վարկաբեկումներ անել, տարբեր զանգվածային լրատվական միջոցներով ցեխ է շպրտում, մրոտում է, իր անունն է սևացնում, որպեսզի հասարակությունը այլևս չընդունի այդ մարդուն եւ այնպիսի պիտակներ են փակցնում, որ գիտի վստահաբար հասարակական լայն զանգվածների ընդվզումը կառաջանա։ Օրինակ, կարող է մասոնի պիտակ փակցնել, այսինքն իրենք որ լայն կապեր ու ջերմ հարաբերություններ ունեն մասոնական կառույցների հետ, իրենք են մեզ իբրև թե մենք մասոնների կողմից ենք ֆինանսավորվում, եթե տեսնում է այս մի պիտակը չանցավ, միասեռականների պիտակ է փակցնում։ Վերջին իրադարձությունը ցույց տվեցին, որ Էջմիածնի ազդեցիկ մարդը այսօրվա դրությամբ գտնվում է կալանքի տակ։ Էջմիածինը ինքը արդեն բռնապետական օրենքներով կառավարվող քաղաք էր մինչև վերջերս, երբ ձերբակալվեց Մանվել Գրիգորյանը,
Ուրեմն Մանվել Գրիգորյանը բոլորս տեսանք, թե ազգի դավաճանի ինչպիսի արարքներ է թույլ տվել եւ ազգը չի ների, երբ որ բանակից գողանում է զինվորի բաժինը եւ տանում է իր պահեսներն է լցնում, մինչեւ անգամ վրան էլ գրված է վաճառքի ենթակա չէ։ Այսինքն այսպիսի արարքը ներում չունի։ Իսկ Մանվել Գրիգորյանը ով էր? Կաթողիկոսի ու դիվանապետ Արշակ եպիսկոպոս Խաչատրյանի քեֆերի ընկերներ, միշտ միասին են եղել, մի շրջապատ, Մանվելի տղան Կարեն Գրիգորյանը եղել է Էջմիածնի քաղաքապետ։ Այսինքն իրանք բոլորը այդ նույն քոչարյանասերժական քրյա օլիգարխիայի մաս են կազմում։ Բայց ինչպես Մանվել Գրիգորյանը հեռացավ, իր տղան չէր տալիս հրաժարական, նույնիսկ ընդվզում եղավ Էջմիածնում, մինչև որ այս քրեական հանցագործությունը բացահայտվեց։ Հիմա չի կարող մեկը լինի այսպիսի քրյա օլիգարխիայի մաս եւ ինքը մաքուր մնա, անհնար բան է, անպայման ինքն էլ ինչ որտեղ ունի իր չափով, իր բաժնի զեղծարարությունները, ինչ որ հանցանքները եւ տարբեր տեսակի ապօրինությունները, սա արդեն իրավապահ մարմինները պետք է հետաքննություն անցկացնեն, ստուգումներ անցկացնեն եւ պարզեն այդ ամենը եւ ջրի երես հանեն եւ բոլորն էլ ճանաչեն, որ այս մարդը ոչ միայն հոգեվոր դաշտում է աղետ ու չարիք, այլ նաեւ բուն ժողովրդի հետ կապված հարաբերություններում, որտեղ ինքը ոչ միայն կտրված է ժողովրդից, այլև ինքը տարիներ շարունակ սպասարկել է, խնկարկել է այդ քոչարյանասերժական քրյա օլիգարխիային։ Իսկ այսօր էլ իր պատրաստած եկեղեցական սերունդը իրեն է ծափահարում ու խնկարկում, որովհետև շատերին նաև ձեռնտու է այսպիսի կաթողիկոս, որտեղ մյուսների տակն էլ ինչ որ բաներ կան։ Եվ եթե գա սրբակենցաղ կաթողիկոս, բոլորին պիտի հանդիմանի, բոլորին պիտի թույլ չտա, որ ապօրինի ընտանիքներ ունենան, էս ունենան, այն ունենան, եւ դա շատերին ձեռնտու չի։ Հետևաբար այսօրվա եկեղեցական դասին, այո, ձեռնտու է երբեմն այսպիսի կաթողիկոս, որ նրան պաշտպանելով ամեն մեկը իրեն է ապահովագրում, իր տակի կեղտերն է մաքրում կամ ծածկում ավելի ճիշտ։ Եվ բնականաբար մեկը մյուսին թև դառնալով ամեն մեկը իր տեղը պնդացնում է եւ իր տեղը ապահովագրում է։ Իսկ մաքուր հոգեվորականը վախենալու բան չունի, որտեղ կորցնելու բան չունի։ Եվ ինքը Քրիստոսի առաջ է առաջին հերթին պատասխան տալու եւ ոչ թե կաթողիկոսին Քրիստոսից բարձր են այժմ դասում։ Սա անընդունելի բան է։ Եղել են նման դեպքեր, որ ամբողջական զանգվածներ կամ ինձ եկեղեցու մեջից կոնկրետ կաթողիկոսի գործողություններին դեմ են եղել։ Այո, իհարկե եղել են։ Նախ ասեմ, որ ասում է, որ նախադեպ չի եղել, դա պատմական անգիտության կամ դգիտության կամ դիմիդումնավոր դգիտության հետևանք է։ 13 ըստ ոմանց նաև նույնիսկ 15 կաթողիկոսներ կամ հրաժարական են տվել կամ գահինեցել արվել։ Սա ինչ վերաբերում է կաթողիկոսներին, իսկ պատրիարքների դեպքում բավականին շատ են այդ դեպքերը։ Մի քանի տասնյակ պատրիարքների հետ է այդպես կատարվել դարերի ընթացքում, ու դա հենց ներկայացնում է ամենից շատ պատրիարքներից մեկը, որ իրեն են էլ այդպես արել, Մաղաքի arczepiskopos Օրմանյանը իր երահador գոթողային ազգապատում աշխատության մեջ։ Եվ իդեպ այսօր, որ այս շարժման դեմ հայտարարությամբ հանդես է եկել Դաշնակցության Հայաստանի գերագույն մարմինը, իրենց հիշեցնենք, որ ուղիղ 110 տարի առաջ հենց իրենց կուսակցությունը, երբ տապալվեց այսինավեշուտ ոչ թե տապալվեց Աբդուլհամիդի ռեժիմը, եղավ այդ երիտուրքական հեղաշրջումը, որոնց հետ իրենք եղբայրական հարաբերությունների մեջ էին, այդ թվում նաև մասոնական օթյակներում, գրգռեցին իրենց ժողովրդին, ամբոխին եւ գնացին Բادیարքարան եւ խայդարակ ձևով դուրս հանեցին Մաղաքի arczepiskopos Օրմանյանի Բادیարքարանից եւ ուղարկեցին իր տունը։ Այսօր մոռացնել տալով այդ դեպքերը, այսօր մեզ են ամբաստանում, որ այսպես չի կարելի։ Մի հատ հելը դերսեր աչքի, ոնց որ ասած, մեջի գերանը տեսեք, ուրիշի աչքի մեջի շյուղը տեսնելուց առաջ։ Այնպես որ բազմաթիվ են նման դեպքերը, իմիջիալուց նաև օրվա իշխանություններն էլ նաև երբեմն չեն բավարարում նման կաթողիկոսներ եւ իրենք են ստիպում կամ գահանգեց լինել